Եվ մենք պետք է հանդիպենք, խոսենք։ Ես սխալ եմ արել, ես պիտի ուղեմ իմ սխալը։ Ինչ սխալ։ Ինչ ես իմ երեխու հետ կապված հարցերը Դիանայի հետ քննարկում։ Ես էլ քո ոչ մի խոսքին չեմ հավատում։ Օխ, հիմա չէ։ Կարող է երեխու մասին ինչ-որ բան գիտես, դու աշխատի հետ ինչ կապ ունես։